Բարեձեզ։ Ես այսօր այդ փաստաթղթից չեմ խոսելու։ Դա այն փաստաթուղթն է, որ ինքն ասում էր, բանավոր պայմանավորվել են, բայց իրականում Սյունիքի հողերը մի քանի 140 կիլոմետր հանձնվել են ադրբեջանցիներին։ Դրա մասին տղեկ խոսան, այսօր առիթա մի քիչ էլ տնտեսությունից խոսանք, որովհետև այդ մարդը խոսում է իր տնտեսական հաջողություններից։ Ես ձեզ ասելու եմ այնպիսի թվեր, որոնք շատ ընկալելի են, ու դուք պիտի հասկանաք ինչ վիճակում է Հայաստանը։ Եվ այսպես, բոլոր համեմատությունները ես անելու եմ 2017 թվի վրա, որի նկատմամբ հիացած չեմ, միշտ եղել եմ քննադատը։ Բայց հիմա նայեք 2020-2018-ի համար, 3 տարում ինչ արել է տանաստվածը։ Համախառն ներքին արդյունքը, երկրի տնտեսությունը աճել է 5.2%-ով, 2018-ին աճել է 5.2%, 2019-ին 7.5%, 2020-ին պակասել է 7.5%։ Երբ որ ինքը ասում է դա պանդեմիայի արդյունք է, հիմա ես ձեզ թվեր ասեմ 2020-ին, որ երկրում տնտեսությունը ինչքան է պակասել։ Ադրբեջան պակասել է 4.3%, Հայաստան 7.5%, Վրաստան տնտեսությունը պակասել է ուրեմն 5%-ով, Հայաստան 7.5%, Ռուսաստան տնտեսությունը պակասել է 3%-ով, Հայաստան 7%-ով, Ամերիկայի Միացյալ Նահանգներ տնտեսությունը պակասել է 3.5%։ Այս տնականդի սարկասնա։ Իսկ այդ 5% աճի ինչ է, ժողովուրդ, ինչ որ բան աճել է, նայում ես 72 հիմնական արտադրատեսակները բոլորն անկում են։ Ինչն է աճել 35%-ով գումարային 3 տարում հանքարդյունությունը։ Մետաղի հանքակարի արդյունահանումը հասել է 45 միլիոն տոննա։ Մեր ծանր տարիներին, Վազգենը քիչի, մենք 8 միլիոն տոնից ավել չենք թողում արտադրել, արդյունահանել։ Մոլիվդենը, որ մեզ պիտի հերիքեն 300 տարի, 30 տարի հետո կվերջանա։ Հաջորդը, այս մարդու մոտ աճել են խաղային բիզնեսները, խաղատնային բիզնեսները 18%, 37%, 19%, 23%, 20%-ը քիչ կրճատվել է։ Ոչ մի դրական շարժ չկա։ Այդ խաղատները, վիվարոներ, բաները, աճարապետներ, տոտո գեյմիկներ, այդտեղ նստած են նաև իրա ֆեյքերը։ Թազա բիզնես աճացրել։ Բյուջեն, այս մարդու սարկած բյուջեն։ Բյուջեն անցյալ տարի փակել է արկայի եկամուտներ 1.385 միլիարդ։ Ինչքան պիտի լինեն 1.602 միլիարդ հաստատված էր բյուջեն։ Դրանից հետո հայտարարում է բյուջեն գերակատարվել է։ Համեմատության համար 2017-ի բյուջեն հարկային եկամուտները նեղել են 1.158 միլիարդ կամ 2.410 միլիոն դոլար։ Հիմա եղել է 2.600 միլիոն դոլար, 150 միլիոն դոլարը ինքը գնաճի արդյունքա։ Ոչ մի բյուջե չունի, առաջին անգամ սա այնքան բյուջե չունի, որ Եվրոբոնդ է թողարկում, որ բերի աշխատավարստա։ Ես հասկանում եմ, որ եթե մենք պարտք ենք վերցնում, կամուրջ ենք զարկում, ունենք պարտք, բայց ունենք կամուրջ։ Պարտք ենք վերցնում, ճանապարհ ենք զարկում, կապիտալ օբյեկտներ, ունենք պարտք, ունենք ճանապարհ։ Ըստ ես մենք բերում ենք պարտք, որ թոշակ տանք, ինքը ոչինչ չունի, այդ թվերն են սուտ են։ Մի քանի ուրիշ թվեր ասեմ, պարզապես բռնվեք իրարից, որ չընկնեք։ Եթե 2017-ին, 15-ին մահացել է տարեկան Հայաստանում մահանում է 25-ից 26,000 մարդ, 2020-ին Հայաստանում մահացել է 37,000 մարդ, առանց զոհված զինվորների, առանց զինվորների կետ 45,000 անում, 3,000-ն էլ պանդեմիան ես անում, էլի ստացվում է 33,000, 30% աճ։ 2020 թվին ինքնասպանությունը գործել 662 մարդ, 2017-ի 568 փոխարեն։ Արա չեք ձեզ սպանում, գնացեք այդ ոչլոտին հանեք, չեք ձեզ սպանում։ Հաջորդը, երեխեք, ժողովուրդ, մենք տարեկան ունենում ենք 40,000 ծնունդ, մենք անցյալ տարի ունեցել ենք երբևիցե ամենաթույլ թիվը 36,247 ծնունդ, 36,247 ծնվելը, 45,000 մերելը։ Այս է Հայաստանը, Նիկոլի Հայաստանը սա է։ Վերցնենք ամուսնությունները, մենք սովորաբար ունենում ենք ոչ պակաս, քան թե 16,000 ամուսնություն, անցյալ տարի մեզ մոտ 12,000 են ամուսնացել։
Դրան մոտավորապես 49 ամուսնան գցել է։ Հիմա ժողովուրդ, այս բոլորը մենք պիտի հանդուրժենք, այս բոլորը մենք կարող ենք հանդուրժել, հանրապետությունը աշտերիս առաջ քայքայվի մասն է, աշխատավարձը բարձրացել։ Ասում աշխատավարձը բարձրացել, ուրեմն անցյալ տարի իբր աշխատավարձը բարձրացել է 39%, գնաճը եղել է 1-2%։ Իրանք իրանց բաժանել են պրեմիա 150 միլիոն դոլար։ 150 միլիոն դոլարը աբարոտից անում են, ստացվում է 3% անկում կա։ Ասես սուտ, ասես տականք հայ ազգը, հայ արդանդը չեր ծնել։ Սա անայնա պատկերստ են։ Ես չեմ ուզում իրա հետ ես հողի վրա ապրել, դուք ինչ եք մտածում։ Իրա հետ ապրել չի կարելի, նման ոչ սլոտի, նման չնդրնիկի, նման գյորմամիսի, նման հողատույի, նման սրիկայի հետ մենք չենք ապրելու։ Կիլոմետրը, որի գտնվել է քթի ցեն վերելու, ես օրինակ կարծում եմ, որ մենք ընդդեմ արձան հատվածը կվերականգնենք սրիկաներին, այն որ այսօր իրանք այսպես դրել են, ոչ թե սենց ենք մենք բաստուրմ ենք կտրում, այսպես դրել են բաստուրմի պես հիմա Հայաստանն է կտրել տալիս։ Խելք եկեք, ես չեմ ուզում, ես պատերազմում հաղթած վարչապետ եմ, ես չեմ ուզում Թուրքիի կրված լինեմ, ամոթա, այստեղ տղեր կան, գեներալներ կան, չեն ուզում տեսնեն, մենք կարացել ենք կրենք, այդ չնդրելիքնով է, այդ ու մենք ձայ տալիս։